պարոն Սիմոնյանին հորդորում եմ իր ձայները այդտեղ փնտրել, ոչ թե գալ նման դաստիարակչական եւ իմաստություն պարունակող ելույթներ այս դահլիճից ունենալ։ Իմաստություն պարունակող ելույթներ Լուսավորիչ Տարոն Սիմոնյանի իմաստություն պարունակող ելույթը նյարդերի կծիկ դարձրեց քայլականներին։ Հավաքեք ձեզ, իմացեք որտեղ եք խոսում, ինչ հայտարություններ եք անում։ Փակեք այս թեման։ Փաստացի մեզ մեղադրեցիք ոչ հայամետ գործունեություն ծավալելու մեջ։ Իմաստություն պարունակող ելույթներ Խորհրդարանի մտնոլորտը թեժացրած հայտարարությունը ընդդիմադիր պատգամավորն արեց երկու քայլականի խոսք լսելուց հետո։ Նրանք դատապարտում էին Շուշիում ադրբեջանական այս վայրագությունը։ Սուրբ Ղազանչեցոց եկեղեցու գմբեթն են հանել մեր թշնամիները։ Տեղեկություններ կան, որ եկեղեցին մսկիթ են դարձնելու։ Ես չէի կարող չարձագանքել ուրախությամբ, որ իմ գործընկերները վերադարձան ի վերջո հայամետ քաղաքականության եւ իմ գործընկեր Հրություն։ Քայլականների բարձրացրած այս աղմուկը Սիմոնյանի կարծիքով մատնում է իշխանության նախընտրական լարվածությունը։ Ուզում են անպայմանորեն առիթ փնտրեն իրենց հուզականությունը, զգացմունքայնությունը դրսևորելու համար, որպեսզի դրանով հարությունից ձայներ քաղեն։ Քայլականներն այսօր աննախադեպ խիստոնով խոսեցին Շուշիում Ադրբեջանի վանդալիզմի մասին։ Սարսափով նկատեցին, որ Ադրբեջանը չի ուզում էթնիկ հայերի գոյությունը տարածաշրջանում։ Ադրբեջանը չի ցանկանում որևիցե եղանակով հանդուրժել որևիցե էթնիկ հայի ներկայությունը այդ տարածաշրջանում։ Արարատ Միրզոյանը տագնապ հնչեցրեց. Արցախի հայության անվտանգ գոյությունը անհնար է Ադրբեջանի կազմում, ասաց Միրզոյանը։ Եվ աշխարհը պետք է ճանաչի Արցախի հայության ինքնորոշման իրավունքը։ Քայլականների խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը միջազգային հանրության Մինսկի խմբի աջակցությանն է ապավինում։ Այս հարցը պետք է լինի բոլոր միջազգային կառույցների ուշադրության կենտրոնում, այս հարցով նաև պետք է հարցը պետք է լինի նաև Մինսկի խմբի համանախագահության ուշադրության կենտրոնում։ Լավ բան է հիշողությունը, տիկնայք եւ պարոնայք, թարմացնել հաստատ արժե։ Այս ողբերգական տեսարանը չէր լինի, եթե Նիկոլ Փաշինյանը չմերժեր Մինսկի խմբի համանախագահ երկրի ղեկավար Վլադիմիր Պուտինի առաջարկը։ Հոկտեմբերի 19-ին Պուտինը Ալիևին համոզել էր դադարեցնել պատերազմը, երբ Շուշին դեռ մեր վերահսկողության տակ էր։ Ալիևը համաձայնել էր ադրբեջանցի փախստականների վերադարձի պայմանով։ Փաշինյանը прямо сказал, что видит в этом угрозу для интересов Армении и Карабаха. Мне сейчас не очень понятно, в чем эта угроза была бы. Իննսուն եւ ավելի տոկոս ադրբեջանցի բնակչություն ունեցող Շուշի քաղաքը հայկական է այդ կարգավիճակով։ Ադրբեջանցիները հայկական Շուշիի կվերադառնային, հարցի պատասխանը հիմա էլ ոչ մեկին հետաքրքիր չէ։ Շուշին հանձնված է։ Շուշի մեր դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշի։ Տարոն Կոխլիկյան, Կարինե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Դավիթ Սարգսյան, Հայլուր։ Դժբախտ, դժգույն